скажу вам. Я скажу вам, чаной. А Саур, я скажу вам. Папа мне отдался, инча, эль, вортегейт, коме отдался. Ной, окна из балеса Саурсу. Ական կողնում վրա նստած դիրքով։ Այրեք խմած էի, համ, բայց ուղեղս աշխատում էր։ Ու հիշում եմ, որ դու վատ էիր քեզ զգում, տարօրինակ էիր քեզ պահում, ու հիմա քեզ ասպես տեսնելով համոզվում եմ, որ իրոք ինչ-որ բան եղել է նորից։ Հա, եղել է։ Ես կժվել եմ, թե նորություն ասա, լավ կներես։ Ուղակի չեմ ուզում քեզ ես վիճակով տեսնել։ Ինչ աղել, պապ ջան, Էլենի համար ես անհանգստանում, ախեն մեզ, որ կդատապարտեն։ Պապ, հավատա, չեն դատապարտի, գորենք ամեն ինչ կանեն, որ չդատապարտեն։ Կդատապարտեն, հարազատ քրոջը մահ պատճառելու համար։ Կներես իհարկե ինձ, բայց դու իսկապես կժվում ես, դու հասկացար ինչ ասեցիր։ Հետ դու չես հասկանում։ Պապ, Էլենը մեղադրվում է, Մերի համար, ինչ հարազատ քույր։ Չիմ վերջ դուր, քանի ես էլ չեմ գժվել։ Իսկ դու ինչ գիտես Մերինովը։ Մերին, Մերինա։ Ես էլ էդպես գիտեի, ու շատ կուզեի, որ Մերին լիներ հենց էդպես Մերին, նորի։ Ասա, որ Մերին մեզ հետ ոչ մի առնչություն չունի։ Լավ, պապ, ես ասա բժիշկ կկանչեմ, որովհետև դու արդեն խելքից դուրս բաներ ես խոսում։ Հոգե հանգստի ժամանակ ես հանդիպեցի մանկատան տնօրենին։ Ուրեմն ճիշտ է հիշում, դու ասել էիր, որ գնացել ես Մերի հոգե հանգստին, բայց ինչի։ Ինձ աստված ուղորդեց ընդեղ, նոյ, որ վերջնականապես խենթանամ ու փախչեմ ես կյանքից, որ էլ անակնկալների չհանդիպեմ։ Այս անգամ ինչ անակնկալ էր սպասում քեզ։ Տնօրենը խոսեց, ես բռնեցի նրան, վազեցի նրա ետևից ու նա խոսեց։ Ինչ ասել։ Ասեց, որ Մերին իմ աղջիկն է։ Ինչ Մերի։ Չէ, հավատացիր, չէ։ Ես էլ չեմ հավատում։ Լավ արեցիր, մի հավատա։ Մերին չի կարող իմ աղջիկը լինել։ Էն Մերին, ում համար ես ափսոսանքի ոչ մի խոսք չասացի, նա չի կարող լինել իմ աղջիկը, չի կարող լինել Էլենի քույրը։ Այդ բարբաջանքներին հենց հիմա վերջ դու, պապ։ Էլենն ու Մերին չեն կարող զույգ քույրեր լինել։ Պապ, լավ, ուշքի արի, որովհետև ես ամենամեծ ցնդաբանությունն որ կարել է լսել։ Ես էլ չեմ դիմանում, այսքան ինձ համար շատ է, շատ։ Մերին, չի կարող լինել քո աղջիկը, չի կարող լինել քո աղջիկը, ես զարմանում եմ, ոնց ես դու հավատացել այդ ցնդաբանություններին, պապա։ Բայց ես այդ կնոջն ենտեղ տեսա, նոյ։ Հետո ինչ որ տեսար։
Մերին քեզ ասել էր, չէ՞, որ ինքը մանկատան երեխա է։ Ինձ էլ էր պատմել այդ մասին։ Կապ չունի Մերին ինչ ասել։ Կապ չունի, որ դու Մերի հոգեհանգստին տեսել ես այդ կնոջը։ Մերին չի կարող ուղղակիորեն լինել մերը, պապ։ Մերին ու Էլենը զույգ քույրեր են։ Բացառվում է, ես չեմ հավատում դրան։ Ու դու էլ չպետք է հավատաս այդ հիմարություններին։ Ես գտա իմ աղջիկներին ու կորցրի։ Ես այսքան ժամանակ այդքան մոտ եմ եղել իմ աղջկան, բայց… Ոչ մի բայց։ Մերին չի կարող լինել քո աղջիկը։ Աստված էս ամենի չեսքան չեր խարմի։ Աստված չեր լինի այդքան դաժան։ Ես գնացի հոգեհանգստի սրա։ Ոչ ոք չկար։ Միայն նա էր։ Ես մոտեցա նրան։ Ծածկած էր։ Ուզում էի բացել։ Ուզում էի դիպչել նրան։ Ապա քեզ խնդրակով եմ ես։ Խնդրում եմ քեզ խնայի ինձ։